Ես մասնագիտությամբ լեզվաբանական մարդաբան եմ, դասավանդում եմ Հայաստանի ամերիկյան համալսարանում, նաև աշխատում եմ որպես գիտաշխատող Հնագիտության և ազգագրության ինստիտուտում, որը Գիտությունների ազգային ակադեմիայի ինստիտուտներից մեկն է։ Բայց այսօրվա քննարկման ընթացքում հնչելու են միայն իմ կարծիքները, որոնք ոչ մի կերպ չեն արտացոլում իմ գործատուներին։ Միասին այսօր խոսելու ենք ֆեմինիզմի և մարդաբանության փոխկապակցվածության մասին, այսինքն քննարկելու են ոչ թե առհասարակ ֆեմինիստական տեսությունը, այլ այն, թե ինչքանով է ֆեմինիստական տեսությունը ժամանակի ընթացքում ազդել հենց մարդաբանության վրա որպես գիտական ճյուղ։ Սկզբից մի փոքր շատ հակիրճ պատմական ակնարկ կներկայացնեմ ու կխոսենք նաև այն կարևոր մարդկանց մասին, ովքեր իրենք շատ լուրջ ազդեցություն են ունեցել հենց այս տեսանկյունից գիտության զարգացման վրա։ Հետո կներկայացնեմ կոնկրետ տեսական և մեթոդաբանական այն կարևոր հեղաշրջումները, որին ֆեմինիզմը ենթարկել է մարդաբանության ոլորտին, ու վերջում նաև կանդրադառնամ իմ փորձին։ Ինչպես եմ ես, որպես մարդաբան 21-րդ դարում, ով ապրում, աշխատում ու հետազոտություններ է անցկացնում Հայաստանում, տեսնում այս կապը ֆեմինիզմի և մարդաբանության։ Առհասարակ ֆեմինիզմի մասին շատ ավելի հաճախ հանրային տարածքում մենք մտածում ենք որպես սոցիալական ու քաղաքական շարժում, որը իհարկե էլի շատ կարևոր է, բայց այսօր ուզում եմ մենք փոխենք մեր դիտանկյունը ու դիտարկենք ֆեմինիզմը որպես տեսություն, որովհետև հենց այդ տեսանկյունից է ֆեմինիզմը կարևոր գործոն դարձել գիտության տարբեր ճյուղերի ու այսօր մասնավորապես կանդրադառնանք մարդաբանության հենց ոլորտում։ Ամենակարևոր փոփոխություններից այն էր, որ ի սկզբանե մարդաբանությունը որպես գիտություն, երբ ձևավորվեց Միացյալ Նահանգներում 20-րդ դարի սկզբին, ուներ հիմնական նպատակ ուսումնասիրել մարդուն եւ այդ ուսումնասիրությունը կատարել տարբեր դիտանկյուններից։ Բայց հիմա երբ հետադարձ հայացք ենք նետում, պարզ է դառնում, որ շատ անգամ ի սկզբանե համենայն դեպս դա դարձավ գիտություն ոչ թե որ ուսումնասիրում էր մարդուն, այլ ուսումնասիրում էր տղամարդուն։ Ու ֆեմինիզմը որպես տեսություն առաջ քաշեց այդ հարցը, որ լավ իսկ ով է ստեղծում գիտելիքը, ում համար է ստեղծվում այդ գիտելիքը եւ ում է այդ գիտելիքը առհասարակ հասանելի։ Առհասարակ բոլոր գիտաճյուղերին էր սա իհարկե վերաբերում, բայց այսօր մարդաբանությանը կոնկրետ կանդրադառնանք։ Եվ սովորաբար վաղ մարդաբանության հիմնական թեզերը հետևյալն էին, որ հետազոտողը միշտ չեզոք է, գիտելիքը որպես երևույթ օբյեկտիվ է, իսկ մշակույթը երևույթ է, որը պարզ հասանելի է մեզ համար, որպեսզի մենք մշակույթը դիտարկենք ու հետո նկարագրենք։ Այս հիմնական 3 կետերը ամբողջությամբ շուռ եկան, երբ եկավ արդեն ֆեմինիստական տեսություն, որտեղ առաջին հերթին մենք հասկացանք, որ հետազոտողը բացարձակ չեզոք չի, այսինքն հետազոտողի ինքնությունը անտեսել անհնար է։ Մենք ինչքան էլ փորձենք երևակայել, որ հետազոտողը կարող է լինել այս բացարձակ օբյեկտիվ մի կերպար, հաճախ այսպիսի արտահայտություն կա fly on the wall, այսինքն ճանճը պատին նստած, ինչքան էլ մենք երազենք, որ լինենք դաշտում ընդամենը ճանճ պատին նստած, այսինքն մաքսիմալ աննկատ, երբ մենք ինքներս չունենք ոչ մի ազդեցություն դաշտի վրա ու կարող ենք լիարժեք չեզոք օբյեկտիվորեն նկարագրել, թե ինչ է կատարվում, սա անհնար է, որովհետև անկախ ամեն ինչից յուրաքանչյուր հետազոտող իր ինքնությունը ու այդ ինքնության տարբեր դրսևորումները բերում է դաշտ, հետևաբար նաև ազդում է դաշտի վրա։ Գիտելիքը օբյեկտիվ չէ, որովհետև գիտելիքը կերտողները չեզոք չեն։ Հետևաբար գիտելիքը միշտ ստեղծվում է ինչ-որ դիրքորոշումից ու ինչ-որ դիրքից։ Եվ սրանից էլ արդեն գալիս ենք այն մտքին, որ մշակույթը պարզապես դիտարկելու ու հեռվից զննելու համար չի։ Ու սրանք երևի այն կարևոր փոփոխություններն են, որոնց քիչ հետո կանդրադառնամ։ Առհասարակ ֆեմինիստական մարդաբանությունը, եթե անդրադառնանք հենց պրակտիկայում ինչ տեսք ուներ, սկսվել է շատ ավելի վաղուց, քան մարդիկ ենթադրում են, մինչև անգամ այն ժամանակաշրջանը, երբ հայտնվեցին կին մարդաբանները, որովհետև մինչև կին մարդաբանների դաշտ մտնելը կանայք դաշտում արդեն ներկայություն ունեին։ Պարզապես հաճախ դաշտ մուտք էին գործում որպես թարգմանիչներ, որպես գրառողներ կամ որպես մարդաբանների կանայք։ Այսինքն ի սկզբանե, երբ ամենայն դեպս սկզբի ժամանակաշրջանում, երբ նոր ստեղծվում էր մարդաբանությունը որպես գիտություն, մարդաբանների մեծ մասը, եթե ոչ բոլորը, տղամարդիկ էին։ Իսկ մարդաբանության ոլորտում դաշտային աշխատանք կատարել, գնալ եւ համայնքի հետ ժամանակ անցկացնել նշանակում է այնտեղ լինել երկարատև ժամանակաշրջան, տարի կամ մի քանի տարիներ։ Ու տրամաբանական է, որ մեծ մասը գիտնականների նաև հենց ընտանիքներով էին գնում, իրենց կանանց հետ էին գնում, ու այս դեպքում շատ հետաքրքիր տարանջատում էր տեղի ունենում, որովհետև տղամարդիկ շատ ավելի հետաքրքրված էին ուսումնասիրել տվյալ համայնքի քաղաքական եւ սոցիալական համակարգը, ինչպես է կառուցված այդ ամենը, իսկ տարածքներ կային, որտեղ տղամարդիկ ոչ միայն հետաքրքրված չէին այդ տարածքներով, այլ շատ դեպքերում նույնիսկ մուտք չունեին այդ տարածքներ։
Իսկ կանայք մուտք ունեին հենց այն տարածքները, որոնք կարելի է անվանել կանանց տարածքներ, ճակերտավոր, այնտեղ որտեղ հիմնականում կանայք են, եւ դա հենց կենցաղներ, ամենօրվա փոքրիկ որոշումները, որոնք իհարկե պակաս կարևոր չէին, որովհետեւ հենց այդ առօրյա կենցաղային փոքրիկ որոշումներից, հետևելով այդ որոշումներին, կարելի էր արդեն շատ ավելի կարևոր հարցերի անդրադառնալ ընդհանուր հասարակության վերաբերյալ։ Այսպիսի դեպքեր շատ կան, բայց մի օրինակ կբերեմ։ Marjorie Wolfe, ով 60-ականներին հայտնվեց Թայվանում, որովհետև իր ամուսինը, մարդաբան Արթուր Վուլֆը, այդ ժամանակ հենց Թայվանում կատարում էր իր մարդաբանական հետազոտական աշխատանքները։ Ու մինչ Արթուր Վուլֆը հետաքրքրված էր ընդհանուր քաղաքական եւ սոցիալական տարբեր շերտերով, կառավարման եւ ուժային տարբեր դասակարգումներով, իր կինը հասկացավ, որ ինքը հայտնվել է շատ հետաքրքիր ուրիշ տարածքներում։ Խոհանոցում, Բաքում, կանանց հավաքույթներում, նա նաև հայտնվում էր այնպիսի իրավիճակներում, որ կարողանում էր շատ ավելի մոտիկից տեսնել ընտանիքի ներսում կատարվող տարբեր որոշումների կայացումներ, համագործակցություններ, հարաբերություններ եւ այլն։ Արդյունքում 1968 թվականին նա տպագրում է իր էթնոգրաֆիկ լայնածավալ աշխատանքը եւ գրքի վերնագիրը լինում է The House of Lim կամ Լիմի տունը, Լիմի ընտանիքը։ Լիմը այս դեպքում պարզապես ազգանուններ ընտանիքի։ Այսինքն Margaret Wolfe-ը շատ մանրակրկիտ նկարագրում է կոնկրետ այս ընտանիքի առօրյան, կենցաղը, անցուդարձը, ու առաջ է քաշում այնպիսի արդեն տեսություններ ընդհանուր համայնքի մասին, որոնց ինքը գալիս է մեկ ընտանիքի օրինակով։ Ինչով էր այս աշխատանքը այդ ժամանակ շատ հետաքրքիր ու նաև յուրօրինակ, որովհետև ինքը գործում էր միկրոմակարդակի ուսումնասիրության հետ։ Հետագայում արդեն առաջ է գալիս case study տերմինը, որը դառնում է շատ տարածված մեթոդ առհասարակ սոցիալական գիտություններում։ Երբ մենք դիտարկում ենք կոնկրետ մի case, այսինքն դիտարկում ենք կոնկրետ մի մարդու կյանքը, մի ընտանիքի պատմությունը եւ այդ մի օրինակով փորձում ենք առհասարակ ավելին հասկանալ տվյալ համայնքի մասին։ Եվ հենց այդպիսի աշխատանք էր կատարել հենց Margaret Wolfe-ը դեռ 60-ականներին։ Նա առաջ քաշեց կանանց ձայնը, որ այդ ժամանակ շատ անգամ լռեցված էր, որովհետև մարդաբան տղամարդիկ շփվում էին տղամարդ մասնակիցների հետ, ու շատ ժամանակ մենք ստանում ենք տվյալ համայնքի մասին ոչ լիարժեք կիսատ պատկերացում, որովհետև կանանց դերը, կանանց դիրքը գրեթե երբեք չէր ներկայացվում։ Իսկ կանանց մասին եթե ներկայացում էր տղամարդկանց պատմություններով։ Այսինքն ինչ է տղամարդ մասնակիցը պատմել տղամարդ մարդաբանին կանանց մասին, որը իհարկե չէր կարող լինել լիարժեք պատկերը։ Կոնկրետ Թայվանի համայնքի դեպքում տղամարդիկ շատ կարևոր դեր ունեին որոշումները կայացնելու գործում։ Բայց այստեղ երբ մենք համադրում ենք այս իրականությունը, այս եզրակացությունը, որին եկել էին մարդաբանները Wolfe-ի կատարած աշխատանքի հետ, Լիմ ընտանիքի հետ կապված, մենք հասկանում ենք, որ ընտանիքի ներսում որոշումները այդքան էլ հստակ միայն տղամարդկանց չեն պատկանում։ Շատ անգամ կանայք ավելի կարևոր դեր ունեն, կանայք կարողանում են ազդել այդ որոշումների վրա իրենց որդիների միջոցով, օրինակ, կանայք իրենք ունեն ներքին համակարգ, ներքին առանձին լեզու, կարևոր հարաբերություններ, այսինքն որոշում կայացնելու գործառույթը այդքան միակողմանի ու այդքան պարզ չէր, որ ուղղակի եզրակացնենք, որ դե տղամարդիկ են կայացնում որոշումը եւ վերջ։ Սա մեզ ցույց է տալիս, որ բացի որոշում կայացնելուց ցանկացած էլեմենտի մասին հասարակության մենք լիարժեք պատկեր չէինք ստանում, որովհետև այն միակողմանի էր ու միայն տղամարդակենտրոն էր։ Այստեղից եթե կապենք, վստահ եմ շատերդ գիտեք, առհասարակ ֆեմինիզմը որպես սոցիալական քաղաքական շարժում ունեցել է իր ալիքները։ Ես այսօր կներկայացնեմ ֆեմինիզմի մարդաբանական ալիքները, այսինքն սրանք ընդհանուր շարժման ալիքների հետ ինչ որ կերպ կապ ունեցել են եւ բնականաբար նաեւ ազդել են միմյանց վրա, բայց մարդաբանության տեսանկյունից մենք դիտարկում ենք 3 ֆեմինիստական մարդաբանության ալիք։ Ու դրանցից առաջինը հենց սա էր, որ կոչվում է կանանց մարդաբանություն, որը սկսվել է հիմնականում 1970-ականներին եւ հիմնական հարցը դա էր. ուր են կանայք, ուր են կին հետազոտողները եւ ուր են կին մասնակիցները։ Ու այստեղ կարծես Marjorie Wolfe-ի օրինակը ես ձեզ ներկայացնում եմ զուտ որպես մի օրինակ, որի այսպես շղթայական կապի արդյունքում նաև հենց առաջ է գալիս հենց այդ առաջին կարևոր ալիքը։ Երկրորդ ալիքը քննարկելու համար ես պիտի վերադառնամ մի շատ կարևոր փուլի մարդաբանության, որը հաճախ անվանում ենք Ֆրանս Բոազյան դարաշրջան։ Ֆրանս Բոազը շատ հայտնի մարդաբան, հիմնականում դիտարկվում է որպես առհասարակ մարդաբանության գիտության կնքահայր, ստեղծող եւ իր ժամանակին ինքն էլ առաջ էր քաշել շատ կարևոր տեսություններ, որ հեղաշրջել էին գիտությունը։ Դրանցից ամենագլխավորը թերևս այն էր, որ մարդկանց վարքը կախված չի մեր կենսաբանությունից, այլ կախված է մշակույթից։ Եվ այս միտքը հետո շարունակեցին նաև իր ուսանողներից մի քանիսը, որոնցից մեծ մասը դարձան էլի շատ կարևոր դեմքեր առհասարակ մարդաբանության ոլորտում։
Այսօր կնշեմ երկու կին մարդաբաններին։ Առաջինը Ruth Benedict-ն է, որ շարունակեց հենց այդ միտքը, որ մեր վարքը կանխամտածված չի եւ կանխատեսելի չի մեր կենսաբանությամբ, այլ ուղղակիորեն կապված է մեր մշակույթին եւ մեր սոցիալիզացիային։ Եվ իր ամենահայտնի աշխատության հիմնական թեզը հետեւյալն է. չկան համամարտկային նորմալներ կամ նորմաներ։ Այսինքն այն, ինչ մենք համարում ենք նորմալ մի մշակույթում, կարող է լինել շատ անսովոր, տարօրինակ կամ անգամ անթույլատրելի մեկ այլ մշակույթում։ Եթե առիթ ունենաք շփվելու մարդաբանների հետ, կնկատեք, որ նորմալ բառը առհասարակ մեր բառապաշարում գրեթե չկա։ Ուսանողներիցս կհիշեն, որ այդ երևի առաջին ամենակարևոր կետերից է, որ դասերի ընթացքում էլ քննարկում ենք, ինչ որ բան առհասարակ նորմալ չենք անվանում, որովհետև դա մի պիտակ է, որ իրենից ոչ մի բան չի ներկայացնում, այսինքն այդ նորմալն էլ ունի հստակ դիրքորոշում։ Նորմալ ում համար, նորմալ որտեղ, նորմալ երբ, նորմալ ինչ համատեքստում։ Ruth Benedict-ի արդեն նաև ուսանողներից էր Margaret Mead-ը, որը էլի շարունակում է այս Բոազյան դպրոցի տեսությունները։ Ինքը շատ հայտնի է իր հեղինակած գրքով, որը կոչվում է Coming of Age in Samoa, որը վերաբերվում էր Սամոայում մեծացող դեռահաս աղջիկներին։ Գիրքը տպագրվել է 1928 թվականին, այսինքն շատ ավելի շուտ, քան մենք խոսեցինք Margaret Wolfe-ի մասին։ Հենց այս տեսանկյունից շատ շատերը Ruth Benedict-ին եւ Margaret Mead-ին դեռ չեն համարում ֆեմինիստ մարդաբաններ, այսինքն իրենք շատ կարևոր տեսություններ են առաջ քաշել, բայց շատ երկար ժամանակ տևեց, մինչև ֆեմինիստական մարդաբանության ալիքը արդեն հասավ գիտությանը։ Որն էր այս աշխատության հիմնական կետը։ Այդ ժամանակ ու շատերիս դեպքում այսօր էլ կար այդ միտքը, որ առհասարակ դեռահասության շրջանը շատ լարված ու ստրեսային շրջան է։ Ու ինքը ուղիղ համատություն էր անում Ամերիկայի հասարակությունում 1920-ականներին եւ 30-ականներին եւ Սամոայի օրինակով ցույց տվեց, որ իրականում նույնիսկ սա իրականում մշակութային երևույթ է։ Այսինքն այն, որ մենք ակնկալում ենք, որ դեռահաս աղջիկները պիտի անցնեն այս շատ դժվար փուլով, որ իրենք ավելի դյուրագրգիռ են եւ շատ լարված են, ինչ որ չափով էլի մշակութային էր եւ ոչ թե կենսաբանական։ Ու փորձում էր գտնել այն օղակները, որոնք են հիմնական տարբերությունները, որի արդյունքում Սամոայում աղջիկները այդ նույն դժվարություններով չեն անցնում։ Ու դրանցից մի քանիսը հետևյալն էին։ Առհասարակ սեռականությունը տաբուացված չէր։ Սեռական թեմաները շատ ավելի բաց էին, շատ ավելի ազատ քննարկվող էին, շատ ավելի ազատ էր սեռական վարքը, չկային խիստ պահպանողական սահմանափակումներ աղջիկների վրա անկախ տարիքից, եւ նաեւ այդ անցումը դեռահասության շրջանում շատ աստիճանաբար էր լինում։ Ու սրանք են հստակ տարբերություններ էին, որ ինքը մատնանշեց հենց ամերիկյան հասարակությունից։ Հետագայում էլի հետաքրքրված լինելով հենց այս թեմաներով ու մշակույթի, կապի, վարքի եւ կենսաբանության այդ հակադարձություններով իր հաջորդ աշխատանքը տպագրվեց 1935 թվականին, ու այստեղ ես ցիտում եմ հենց կոնկրետ վերնագիրը Sex and Temperament in Three Primitive Societies։ Ուզում եմ այստեղ ուշադրություն դարձնեք primitive բառին, այսինքն նկատի ունի սեռը եւ խառնվածքները 3 պրիմիտիվ հասարակություններում։ Այսօր մարդաբանության շրջանակներում պրիմիտիվ բառը օգտագործել որպես նկարագրություն որևէ համայնքի պարզապես անթույլատրելի է իհարկե, որովհետև մենք բացարձակ համեմատության մեջ չենք դնում տարբեր համայնքները, մեկը դիտարկելով որպես ավելի զարգացած կամ ավելի քաղաքակիրթ, մյուսը ավելի պրիմիտիվ, բայց սա արտացոլում է նաև այդ ժամանակաշրջանի դեռ ինչ որտեղ կարծրացած մտածելակերպը ու հետագայում ինչ որ ժամանակ է պետք լինում, որպեսզի այս բառամթերքն էլ ենթարկվի փոփոխության։ Այս աշխատությունը գործ ուներ 3 տարբեր հասարակությունների հետ, երեքն էլ Նոր Գվինեայում, եւ առաջինը արապեշ կոչվող հասարակությունն է, որտեղ բոլոր բնակիչները անկախ իրենց կենսաբանական սեռից, թե տղամարդիկ թե կանայք, սոցիալիզացվում էին որպես խնամողներ, այսինքն իրենց սոցիալական դերը ավելի խնամող լինողներ, իրենց բնավորությունները շատ ավելի հանգիստ էին, այսինքն կարելի ասել, որ կարծրատիպային կանացի բնավորության տեր մարդիկ էին։ Երկրորդը Մունդուգումոր հասարակությունն էր, որտեղ շատ ավելի կարևոր էր մրցակցությունը, եւ մարդիկ իրենց խառնվածքով ավելի դոմինանտ էին, ինչ որտեղ նաեւ Միդը նրանց նկարագրում է նույնիսկ ագրեսիվ, այսինքն ուղղակիորեն նաեւ զուգահեռ է տանում կարծրատիպային, ինչը մենք անվանում ենք տղամարդկային խառնված կամ բնավորության գծեր։ Եվ երրորդ համայնքը Չումբուլի կամ Թյումբուլի, այս դեպքում կանայք ավելի շատ ունեին տնտեսական զբաղվածության գործառությունը,
իսկ տղամարդիկ շատ ավելի պատասխանատու էին առհասարակ սոցիալական հարաբերությունների համար։ Այսինքն սա ներկայացնում է նա որպես այդ ժամանակվա Միացյալ Նահանգների կարծրատիպային ակնկալելի խառնվածքների հակապատկերը, ինչպիսին են կանայք ու ինչպիսին են տղամարդիկ։ Հիմնական գիծը այս ամբողջ հետազոտության այն էր, որ երբ մենք ինչ-որ մի բնավորության գիծ, խառնվածք, բնույթ, դրսևորում պիտակավորում ենք որպես կանացի կամ տղամարդկային, դրանք նորից բացարձակ կապ չունեն մեր կենսաբանական սեռի հետ։ Դրանք որոշակի մշակութային նորմեր են, որը մենք սկսում ենք տիրապետել դրանց եւ ինչ որտեղ նաեւ ներկայացնել մեզ որպես այդպիսին, որտեղ անցում ենք համապատասխան սոցիալիզացիայի միջով եւ տվյալ համայնքում արդեն ստեղծում են նաեւ նույնատիպ ակնկալիքներ քեզնից։ Ու շատ հաճախ սա նույնականացվում է կենսաբանական սեռի հետ։ Հենց այս հարցերը հետագայում ավելի զարգանում են ու 1980-ականներին մենք գործ ունենք ֆեմինիզմի մարդաբանության երկրորդ ալիքի հետ, որը ուղղակիորեն կապված էր սեռ եւ գենդեր այս տարանջատման հետ, եւ առաջին հեղինակներից, որ առաջ է քաշում հենց այս տարանջատումը, դա Գեյլ Ռուբինն է։ Այստեղ գենդեր բառն էլ ես օգտագործում եմ, բայց գուցե ավելի ճիշտ կլինի հայերեն թարգմանելիս ասել կենսաբանական սեռը եւ մեր վարքային սեռը ենթադրենք, չէ, որտեղ գենդեր բառը ինքն էլ էլի տերմին է, որը շատ ավելի տարածված է հենց անգլախոս եւ անգլոֆոն համայնքներում։ Ու այստեղ էլ մենք բավականին մտածելու տեղ ունենք, ինչքանով ենք մենք ուզում վերցնել այս օտարածին տերմինը, ինչքանով ենք ուզում գտնել մի տերմին, որը ավելի համապատասխան է հենց մեր մշակույթին։ Ու այստեղ ես մշակույթ ուզում եմ ասել հաշվի առնելով թե ժամանակակից հայկականը, թե մեր սովետական, թե քրիստոնեական, թե նաև հեթանոսական, այսինքն ինչքան որ ժամանակի ընթացքում հետ գնանք, մենք կարող ենք շատ տարբեր ձևակերպումներ գտնել առհասարակ սեռի շուրջ։ Բայց այսօրվա քննարկման շրջանակներում, ու քանի որ հենց հիմնականում արևմտյան գրողներին ենք քննարկում, կշարունակեմ օգտագործել սեռն ու կենդերը։ Այս նույն ժամանակաշրջանում կարևոր կերպարներ էին Sherry Ortner-ը, ով հայտնի է իր մի էսեյով, մի հոդվածով, որտեղ քննարկում է ինչքանով է կինը նույնականացվում բնության հետ, իսկ տղամարդը մշակույթի։ Ու այս թեզով նա փորձում է հասկանալ լավ, որն է այն տրամաբանությունը, որի շնորհիվ գրեթե համայնքների մեծամասնությունում մենք տեսնում ենք տղամարդկանց ավելի շատ ուժային դերում, իսկ կանանց ավելի շատ ենթարկվողի։ Եվ իր տրամաբանությամբ փորձում է այսպիսի զուգահեռ անցկացնել, որ կինը դիտարկվում է որպես իր հիմնական գործոնը որպես մայր, ծննդաբերող, այսինքն ուղղակիորեն կապվում է բնության հետ։ Իսկ տղամարդը ակնկալվում է որպես մշակութային դերում հանդես եկող մարդ, ով նաև ստեղծողի դերում է։ Մոտավորապես նմանատիպ համեմատություն մենք հետո տեսնում ենք արդեն Միշել Ռոզալդոյի մոտ։ Ինքն էլ իր հերթին առհասարակ տարածություններն ու տարածքները բաժանում է մասնավորի ու հանրայինի։ Եվ ասում է, որ սովորաբար տղամարդիկ ակնկալվում է, որ տղամարդիկ ավելի շատ մասնավոր հանրային տարածքներում են, այսինքն իրենց գործառույթը ավելի հանրային տարածքների հետ գործ ունի, իսկ կանանց դեպքում մասնավոր, որտեղ մենք մասնավորը պատկերացնում ենք ընտանիք, տուն, կենցաղ։ Այս երկու տեսություններն էլ ինչ որտեղ խնդրահարույց են նաև իհարկե, որովհետև ենթադրում են, որ բոլոր մշակույթները մի կառուցվածքն ունեն։ Իսկ մենք պատմության ընթացքում տեսել ենք շատ տարբեր համայնքներ, որ ունեն բացարձակ պատրիարխալ համակարգից տարբերվող հասարակություններ։ Ու Sherry Ortner-ը ինքն էլ է իր հոդվածի հետ կապված նաև քննադատական հոդվածներ գրել, բայց երկու աշխատանքներն էլ կարևոր են նրանով, որ փորձել են գտնել ինչ-որ ընդհանուր տրամաբանություն գործող երևույթների համար, որը իրենցից առաջ ոչ ոք չէր փորձել դեռ անել։ Շատ անգամ դա ընդունվել էր որպես պարզապես նորմալ, չէ՞, վտանգավոր բառը, կամ մի բան, որը ենթադրվում է եւ ակնկալելի է կենսաբանությունից ելնելով, ու պարզապես առաջ էին անցել։ Իսկ այս երկու կանայք փորձեցին դրան մեկ այլ ինչ-որ բացատրություն տալ սիմվոլիկ մշակութային տեսանկյունից։ Եվ վերջապես 90-ականներից սկսված մինչև օրերս մենք գտնվում ենք այս պահին ժամանակակից ֆեմինիստ մարդաբանության ալիքի ներքո, որը ավելի շատ դիտարկվում է որպես դեկոլոնիզացիայի ժամանակաշրջան, երբ առհասարակ մարդաբանները եւ այն համայնքները, ում հետ նրանք աշխատում են միասին, փորձում են վերաիմաստավորել կոնկրետ պիտակներ, նկարագրություններ, անգամ բառամթերք, որոնք շատ անգամ ստեղծվել են ու արտադրվել են, այսպես ասած, հենց արտադրանք իմաստով, որովհետև իրանց մեջ նաև մի քիչ վուլգարություն ունեն, հենց կոլոնիզացիայի արդյունքում։ Եվ այսօր մարդաբանությունը ավելի շատ հետաքրքրված է հենց այդ դեկոլոնիզացիայով։ Եվ առհասարակ ոչ միայն ուսումնասիրում է
կանանց դիրքը որպես կին, այլ նաև շատ կարևոր է համարում, որ պետք է նաև տարբերակել կանանց ըստ իրենց տարբեր ազգային պատկանելության, ռասայական պատկանելության, սոցիալական խավերի, որովհետև նույնիսկ կինը մենք չենք կարող վերցնել եւ ընդունել որպես մի այսպես համամարտկային ինչ-որ մի կերպար, չկա կնոջ մի տեսակի կերպար։ Ու կանանցից բացի նաև առհասարակ այսօրվա մարդաբանությունը հետաքրքրված է գլոբալ անհավասարություններով, անկախ դաշտից եւ անկախ նրանից թե ովքեր են մարգինալիզացված խմբերը։ Տեսական երկու հեղաշրջման օրինակ եմ ուզում բերեմ, որպեսզի ավելի պատկերավոր հասկանանք ինչպես փոխվեց մտածելու ձևը մարդաբանության ոլորտում։ Առաջին օրինակը շատ աղմուկ բարձրացրեց նաև սոցցանցերում, ինձ թվում է գուցե շատերդ լսած կլինեք, դա բիրկայի ռազմիկներ։ Բիրկան տարածաշրջան է Շվեդիայում, որը համարվում է առհասարակ վիկինգների մշակույթի առևտրային ու ռազմական ամենակարևոր կենտրոններից մեկը։ Ու 19-րդ դարի վերջում այդտեղ սկսվեցին պեղումները եւ հայտնաբերվեցին մոտավորապես 3000 գերեզմանոցներ հենց վիկինգների եւ մեծ մասամբ գերեզմանոցներից յուրաքանչյուրում նաեւ դիակի հետ միասին թաղված էր լինում 1 կամ 2 զենք, կամ նետ, կամ թուր եւ այլն։ Բայց հետազոտությունների ընթացքում պեղումների ժամանակ հայտնաբերվեց կոնկրետ մի գերեզման, որտեղ նախ հայտնաբերվեցին 2 ձի, իսկ դա արդեն կախված նրանից թե ինչ մենք գիտեինք արդեն վիկինգների մասին, նշանակում էր, որ ուրեմն թաղված անձնավորությունը շատ կարևոր խավի է եւ շատ կարևոր ռազմական դիրք ունի։ Բացի դրանից հայտնաբերվեց մի ամբողջ հավաքածու զենքերի, այսինքն ոչ միայն մեկ նետ կամ մեկ թուր, այլ բոլոր տեսակի զենքերից մեկ կամ երկուական, այսինքն սա մի ահռելի գերեզման էր, ու այստեղից հետազոտողները սկսեցին փորձել հասկանալ, լավ, ուրեմն ով է այս մարդը ու ինչու է այսքան կարևոր ու ինչպիսին է եղել իր դերը, որ այսպիսի մեծ ծիսական գերեզման է նվիրվել հենց կոնկրետ այս տվյալ դիակին։ Այսինքն մի կողմից մենք ունենք այս մշակութային նյութը, որը մեզ որոշակի ինֆորմացիա է տալիս։ Կար նաև կենսաբանական նյութ։ Հենց այդ ժամանակ, երբ պեղումները դեռ նոր էին կատարվել, կենսաբանական հետազոտությունները ցույց տվեցին, որ կմախքի կառուցվածքից ելնելով, հատկապես կոնքերի, ամեն դեպքում ավելի հավանական էր, որ սա կնոջ կմախք էր, ոչ թե տղամարդու։ Բայց վերջնական այդպես էլ եզրակացության չկան։ Վերջնական եզրակացությունը այն էր, որ չէ, սա միանշանակ տղամարդ զինվոր է, շատ կարևոր պաշտոնի ռազմիկ, առաջատար, մեծ հարգանքով, պատվով, որովհետև մյուս բոլոր նյութերը, որ մենք գտել ենք գերեզմանում, մեզ միայն դրա մասին են ասում։ Եվ միայն տասնամյակներ հետո 2017 թվականին, երբ արդեն ԴՆԹ հետազոտությունները հասանելի էին, պարզվեց, որ այնուամենայնիվ այս կմախքը պատկանում է կնոջ եւ ոչ թե տղամարդու։ Ինչու սա դարձավ շատ աղմկահարույց դեպք, որովհետև միանգամից մենք տեսանք առհասարակ գիտության ոլորտի շատ կարևոր նախադրյալներ, որ էլի առաջ են քաշում այդ հարցը, լավ իսկ ով է ստեղծում գիտությունը, ում համար եւ ինչ դիրքից։ Առաջին հերթին մենք ունենք տվյալների ընտրված ընթերցանության խնդիրը, այսինքն մենք ընտրում ենք որոշ տվյալները կարևորել, այլ տվյալներ այդ պահին անտեսել։ Եվ սա բնականաբար ուղղակիորեն կախված է մեր դիրքից։ Մենք գործ ունենք հետազոտողի մշակութային դիրքի հետ։ Այսինքն, եթե ես հետազոտող եմ, միջին տարիքի, սպիտակամորթ տղամարդ, եւ ես մեծացել եմ այնպիսի մշակույթում, որտեղ ընդունված է, որ ավելի բարձր դիրք եւ կոնկրետ ուժ իշխանություն ունի տղամարդը իմ համայնքում, ես այդ նույն մտածելակերպով սկսում եմ դիտարկել ցանկացած ուրիշ համայնք։ Առանց հաշվի առնելու, որ գործ ունեմ մեկ այլ մշակույթի, մեկ այլ ժամանակաշրջանի հետ, ես իմ մշակութային մտածելակերպը նույնիսկ ինչ որտեղ չգիտակցված թողնում եմ, որպեսզի ազդի իմ ենթադրությունների վրա։ Եվ այս դարձավ շատ-շատ կարևոր օրինակ, որպեսզի մարդիկ վերանայեն առհասարակ գիտելիքի տեղակայվածությունը նույնպես, որ չեզոքությունը նորից վիճելի դարձավ։ Մեկ այլ այսպիսի կարևոր հեղաշրջում եղավ 60-ականներին, երբ այդ ժամանակ ամենատարածված մոդելը հետևյալն էր՝ տղամարդ որսորդի մոդելը, որ ենթադրվում էր, որ առհասարակ մարդկության զարգացման ամենակարևոր գործոններից մեկը դա այն էր, որ մենք ունենք տղամարդ որսորդ, որովհետև որսը որպես սովորույթ, բացի նրանից, որ ապահովում էր մարդկանց սննդով, նաև ստեղծում էր այնպիսի պայմաններ, այնպիսի նախադրյալներ, որի ընթացքում մարդիկ պիտի համագործակցեին միմյանց հետ, ունենային լեզու, այդ լեզուն զարգացնեին, տեղի ունենար պլանավորում, կար
կոնկրետ ուժային հմտություններ եւ այլն։ Եվ այս ամենի արդյունքում գալիս ենք այն եզրակացության, որ տղամարդ որսորդի կերպարը այն ամենակարևոր նախադրյալներից է, որի շնորհիվ մարդիկ զարգացում են ապրել։ Ու սա ընդունված մոդելներ։ Հետագայում Սելի Սլոկումը, ով էլի շատ հայտնի հենց ֆեմինիստ մարդաբան է, առաջ է քաշում մի շատ թվացial պարզ, բայց իրականում շատ կարևոր հարց։ Լավ, իսկ ինչ էին անում կանայք։ Եթե տղամարդիկ որսորդներ էին ու զարգացնում էին ողջ մարդկությունը, ինչով էին զբաղվում կանայք։ Ու այդ նույն թեզի համաձայն կանայք այդ ժամանակ զբաղվում էին հավաքչությամբ։ Եվ Սալեն շատ հմտորեն մեզ ցույց է տալիս բոլոր այն կարևոր գործոնները, որոնք պետք են հավաքչություն անելու համար։ Առաջին հերթին պիտի հստակ կարողանաս ճանաչես բույսերը, չէ, որովհետև չգիտեմ, ուղղակի այդ օրը գնացիր թունավոր բույս բերեցիր տուն, ողջ ընտանիքդ ընթրիքը վայելեց, բայց հետո հաջորդ ընթրիքը էլ չի լինի, չէ, այսինքն ամենատարրական բանը, որ դու պիտի հստակ կարողանաս բույսերը տարանջատել։ Պիտի շատ լավ կարողանաս կառավարել տարածությունը եւ ժամանակը, երբ գնալ հավաքչության, երբ վերադառնալ տուն մինչև մութը ընկնելը, ինչ տարածքում անել այդ հավաքչությունը եւ հետո չմոլորվել ու կարողանալ հետ վերադառնալ տուն։ Ու պիտի էլի լինի համագործակցությունը, կազմակերպելը, որը էլի նաև տանում է լեզվի զարգացմանը, որովհետև պիտի լինի միասին հաղորդակցման որևէ միջոց։ Եվ երկրորդ մի շատ կարևոր նախադրյալ, որ ներկայացնում է հեղինակը, դա խնամքն է։ Այսինքն կանայք բացի հավաքչությունից նաև մեծամասնությամբ զբաղվում են երեխաների խնամքով, որը նույնպես էլի պահանջում էր հստակ ժամանակի, տարածության կառավարում, համագործակցություն, որովհետև այս երկու կարևոր գործառույթները անում էին միառժամանակ, թե հավաքչությունը, թե նաև երեխաների խնամքը։ Հավաքչության դեպքում մի կարևոր բան ևս դա սեզոնային ցիկլերը հասկանալ եւ իմանալ եւ ճանաչել եւ ըստ դրա կազմակերպել հավաքչությունը։ Այսինքն սրանք բոլորը էլի նախադրյալներ էին, որոնց համար պետք էր հստակ գիտելիքներ, հմտություն եւ էլի տանելու էր համապատասխան զարգացման։ Բացի այդ, ապացուցվեց, որ եթե որսը որպես սննդի աղբյուր շատ անկանխատեսելի էր, հավաքչությունը դառնում էր հիմնական կանխատեսելի եւ ավելի վստահելի սննդի աղբյուրը, որովհետեւ կարելի էր որոշակի քանակությամբ սնունդ անընդհատ անդադար ապահովել։ Իսկ որսը միշտ անկանխատեսելի էր։ Հետևաբար այստեղ նույնիսկ կարևորության ոչ թե մրցակցության հարց էր, այլ պետք էր հասկանալ, որ առհասարակ մարդկության զարգացման համար նույնքան դեր են ունեցել տղամարդ որսորդները, ինչքան որ հավաքչությամբ զբաղվող կանայք, որովհետև իրենք էլ ունեցել են իրենց կարևոր հմտությունների դաշտը, որ պիտի ապահովեին։ Շատ կարճ նաև անդրադառնամ մեթոդաբանական հեղաշրջումներին, սրանցից մեծ մասը արդեն կարծում եմ կռահեցիք, բայց կոնկրետ կարևոր կետեր, եթե առանձնացնենք, ելնելով տեսական փոփոխություններից, որոնցից մեկը օրինակ հենց հետազոտողի դերն ու դիրքն էր, շատ կարևոր էր, որ հետազոտողը պիտի անընդհատ ունենա ինքնագնահատման, ինքնարեֆլեքսիայի ճկունությունը։ Այսինքն, մենք ընդունում ենք, որ մեր դերը չի կարող լինել չեզոք, եւ դրանից հետեւում է այն, որ մենք պիտի անընդհատ հաշվի առնենք մեր դերը, մեր ինքնության ամեն մի գործոնը, որպես ով ենք մենք մտնում դաշտ ու ինչպես դա կարող է ազդել դաշտի վրա, ինչպես կարող է դա ազդել նրա վրա, թե ինչպես ենք մենք դիտարկում դաշտը, որ ինֆորմացիան ենք հավաքում, որ ինֆորմացիան գուցե թեկուզ միամտաբար անտեսում։ Գիտելիքը միշտ տեղակայված է, այսինքն սա ուղղակիորեն համեմատելի է standpoint theory-ի հետ։ Կախված նրանից, թե ինչ դիրքից ենք մենք ներկայանում, գիտելիքը տարբեր է լինում, գիտելիքը երբեք չեզոք չի։ Ու այստեղ էլի անընդհատ կարևորվում է ինքդ քեզ հետ ազնիվ եւ քո դաշտի հետ ազնիվ եւ քո մասնակիցների հետ ազնիվ լինելու գաղափարը։ Շատ կարևոր նոր մեթոդաբանություն ստեղծվեց, որը կոչվում է համագործակցության էթնոգրաֆիա, երբ առհասարակ հետազոտության մասնակիցները ոչ միայն քեզ տեղեկություն տվող մարդիկ են, այլ մարդիկ են, ով քեզ հետ հավասար ստեղծում են այդ գիտելիքը։ Մենք ունենք շատ գեղեցիկ օրինակներ մարդաբանության մեջ, երբ հեղինակներ են ոչ միայն հետազոտողը, այլ նաև կոնկրետ մասնակից։ Այսինքն գրքեր, հոդվածներ հեղինակվում են թե գիտնականի եւ թե կոնկրետ համայնքի անդամի համահեղինակության շնորհիվ, որը շատ կարևոր քայլ է։ Եվ երևի թե ամենակարևորներից ձայնի կենտրոնացումը, որը առհասարակ ֆեմինիզմ տեսության եւ հատկապես մարդաբանության մեջ ամենակարևոր կետն է։ Ստեղծել դաշտեր, որտեղ լսելի են այն ձայները, որոնք պատմականորեն միշտ լռեցվել են։ Ու սա միայն կանանց չի վերաբերվում։ Կոնկրետ այս ձայնի կենտրոնացման զուգահեռ նաև առաջ է գալիս այն միտքը, որ էմոցիան նույնպես կարևոր ինֆորմացիա է։
Շատ հաճախ մենք դիտարկում ենք գիտությունը որպես ինչ-որ sense չեզոք եւ շատ, եթե բանական է, ուրեմն չպիտի լինի էմոցիոնալ, պիտի լինի շատ պրագմատիկ, բայց քանի որ բոլորս եկանք հասանք այն կետին, որ չէ, ոչ գիտելիքը, ոչ հետազոտողը երբեք չեզոք չեն, շատ կարեւոր է նաեւ գնահատել, որ էմոցիան նույնպես կարևոր նյութ է, որը ենթակա է ուսումնասիրության։ Ու այս դեպքում նույնիսկ թե հետազոտողի, թե մասնակցի էմոցիաների մասին է խոսքը։ Եվ անձնական փորձը նույնպես վերլուծման ենթակա է կոնկրետ իմ դեպքում, երբ ես քանի որ նաև ուսումնասիրում եմ այն համայնքը, որի անդամ եմ ես, իմ փորձի վերլուծությունը բնականon կերպով միշտ դառնում է իմ հետազոտության մի մասը։ Եվ վերջապես հասնենք հենց իմ փորձին։ Իմ դաշտային աշխատանքը սկսվել է առաջին փորձերս եղել են Միացյալ Նահանգներում, հայերեն եւ անգլերեն խոսող երկլեզու երեխաների հետ, հիմնականում հենց մանկապարտեզներում, հետո արդեն դիսերտացիայիս համար դաշտային աշխատանքները կատարել եմ Երևանում, պետական եւ մասնավոր մանկապարտեզներում։ Եթե ինձ այդ ժամանակ հարցնեիք, արդյոք դու ֆեմինիստ մարդաբան ես, ես կասեի, հա, որովհետեւ իմ մտքով անգամ չէր անցնում։ Ու ես հասկացա, որ այս զեկույցին պատրաստվելիս էլ հետ հայացք նետեցի ու փորձեցի հասկանալ, երբ կամ որ կետում ես երբեք չեմ մտածել ինքս ինձ պիտակավորեմ ֆեմինիստ մարդաբան։ Բայց հիմա եթե միասին անցնենք այն բոլոր փուլերով, որ նկարագրեցի ու դիտարկենք իմ դաշտը, եկեք միասին հասկանանք, արդյոք սա ֆեմինիզմ մարդաբանություն է, թե ոչ։ Ես մուտք եմ գործել մի դաշտ, մանկապարտեզները, որը կարելի է կոչել կանացի տարածք։ Ինչու՞, որովհետև մեծ մասամբ մանկապարտեզներում կանայք են։ Տնօրենները, աշխատակիցները, ճաշարանի աշխատողները, դաստիարակները, չէ, այսինքն դոմինանտ գենդերը այս դեպքում հենց կանայք են։ Շատ անգամ այս համատեքստում մենք տեսնում ենք կանացի դերի կամ կարծրատիպային կանացի խառնվածքի ինստիտուցիոնալ դառնալը։ Եվ խնամքը, որը ենթադրվում է որպես կանացի կենսաբանական գործոն, որը մենք միասին հասկացանք, որ այդքան էլ այդպես չի, այլ ընդհանրապես սոցիալիզացիայի արդյունք է, այս դեպքում դառնում է մասնագիտական կարևոր հմտություն։ Ես մտնում եմ այդ դաշտ ինքս կին լինելով։ Սա նշանակում է, որ բնականon կերպով իմ մուտք գործելը դաշտ ավելի հեշտ է լինում, քան եթե ես լինեի տղամարդ հետազոտող։ Ինձ ավելի հեշտ են վստահում, ինձ ավելի արագ են ընդունում որպես յուրային եւ ավելի հեշտ եմ առհասարակ հաղորդակցվում մյուս կանանց հետ։ Սրան գումարվում են, որ ես ինքս նաեւ մայր եմ։ Այսինքն կա նաեւ այս ընդհանուր փորձը, որով մենք կիսվում ենք, որովհետեւ երկուսս էլ նաեւ այս դեպքում ոչ թե կենսաբանորեն, այլ մեր սոցիալական դերով խնամողի դերում ենք նաեւ։ Եվ ես ինքս մեծացել եմ Երևանում։ Այսինքն նաև այս համայնքի մի անդամ եմ ու այս բոլոր գործոններից ելնելով ես նաև գնահատում եմ, որ ինչ որտեղ սա գործում է իմ օգտին, քանի որ ես հեշտ եմ մուտք գործում դաշտ։ Բայց մյուս կողմից ես ներկայացնում եմ ձայներ, որոնք շատ հաճախ լսելի չեն, առավել եւս երբ խոսքը գնում է երեխաների մասին։ Երեխաների ձայնը շատ հաճախ հաշվի չի առնվում այնպես ինչպես մեծահասակներինը, որովհետև մենք մեծերս կարողանում ենք մեր ձայնը բարձրացնել ու արտահայտել։ Երեխաները շատ անգամ զրկված են այդ հնարավորությունից։ Ու սա ոչ միայն մշակութային առանձնահատկություն, այլ պարզապես ոչ մեկ մեկով չի անցնում երեխաներին այդ հարցերը տալ։ Կամ եթե երեխանին ուղղակիորեն այդ հարցը տակ, իրենք այդ պատասխանը չեն ունենա։ Ու դրա համար է կարևոր այստեղ հենց դաշտային աշխատանքի կոմպոնենտը։ Մեկ այլ հետազոտություն, որը ես վերջերս արել եմ գոլեգայիս հետ Հնագիտության եւ ազգագրության ինստիտուտից Աշխեն Հակոբյանի հետ, մենք դիտարկում ենք, թե ինչպես են հետպատերազմական իրավիճակում պատերազմին վերաբերող նարատիվները մուտք գործել դպրոցներ։ Այս դեպքում մենք աշխատում ենք միջին դպրոցների հետ եւ մենք հստակ որոշում կայացրեցինք, որ պիտի ներկայացնենք մեր հետազոտությունը կոնկրետ ուսուցիչների տեսանկյունից։ Եթե հիշում եք, այս վերջի մի քանի տարիներին ուսուցիչները դարձան քննարկման շատ բուռն թեմա, թե հանրության մեջ, թե սոցցանցերում, չէ, ու կար ամեն տեղից ինչ որ մի քանի գործոններ կան, ու յուրաքանչյուր գործոն, յուրաքանչյուր դիրքից մարդիկ իրենց ակնկալիքներն ունեին ուսուցիչներից։ Ուսուցիչներն իրենց ակնկալիքներն ունեն, թե ինչպիսին է իրենց դերը։ Կար քաղաքական որոշակի ճնշումը, չէ, ինչ որ փոփոխությունների միջով ենք անցնում, այդ փոփոխությունները առաջին հերթին պիտի տեսանելի լինեն հենց դպրոցում։ Իսկ ովքեր են այդ փոփոխությունները պրակտիկայի վերածողները, ուսուցիչները։ Կա համայնքի ակնկալիքները եւ մի տեսակ ուսուցիչները հայտնվեցին այս կիզակենտրոնում, որ բոլորը իրենց քննարկում էին, բոլորը իրենցից ակնկալիքներ ու պահանջներ ունեին, բայց իրենց ձայնը կարծես լսելի չէր լինում։ Բայց մյուս կողմից ուսուցիչները ունեն իրենց գործակալությունը, agency-ն, եւ դա հստակ երևում էր դպրոցներում։ Ու մեր նպատակը այս հետազոտության հենց դա էր, որ մենք ցույց տանք հենց ուսուցչի տեսանկյունը։
Արդյոք մենք այդ պահին որոշում էինք, գիտես, ինչ պիտի ֆեմինիստական մարդաբանություն անենք, ոչ։ Ու ես ուրախ եմ, որ ոչ։ Ու ասեմ ինչու, որովհետև համենայն դեպս իմ փորձից ելնելով, ես իմ ամբողջ կրթության ընթացքում սովորել եմ ինչպես լինել մարդաբան, որը հետևում է բոլոր էթիկայի կանոններին։ Ես ունեցել եմ ուսուցիչներ, դասախոսներ, ղեկավարներ, ովքեր ինձ սովորացրել են ինչպես է լինել ճիշտ, լավ, էթիկայի նորմերով համապատասխան մարդաբան։ Եվ եթե ես հետ եմ նայում տեսությանը, դա հենց ֆեմինիստական մարդաբանությունն է։ Ու երևի թե այս լավագույն նպատակն է, որ առհասարակ ֆեմինիզմը որպես շարժում ունի, որ մենք մի օր հասնենք այն կետին, որ կարիքը չունենանք ինչ-որ մի բան անվանենք ֆեմինիստական, այլ հենց դա դառնա սովորականը, որովհետև որպես մարդաբան դու չպիտի ասես, ես ընտրում եմ լինեմ ֆեմինիստ մարդաբան, թե ոչ ֆեմինիստ մարդաբան, որպես մարդաբան դու պիտի հաշվի առնես բոլոր ձայները, որ կան քո համայնքում, դու պիտի հաշվի առնես քո դերը, դու պիտի անընդհատ զրույցի մեջ լինես, դու պիտի անընդհատ այդ մտքերով հենց կրթված լինես որպես մասնագետ։ Ու երբ ես այս մտքերով այսօր գալիս էի, հասկացա, որ ես երբեք ինքս ինձ չեմ պիտակավորել ֆեմինիստ մարդաբան։ Ես ինձ չեմ պիտակավորում զուտ մասնագիտական եւ կրթական իրավիճակից ելնելով ես ինձ կոչում եմ մարդաբան, բայց իմ աշխատելավոճը հետևում է ֆեմինիստական տեսությանը։ Եվ սա երևի թե լավագույն հանգուցալուծումն էր, որին ես կարող էի գալ։ Այսքանը։ Շնորհակալ եմ։